խանգարեք։ Մենք չենք խանգարում։ Մենք ընդհանրապեսի մի հատ քաղաքացի փորձել ենք բացասել, այլ ոստիկանությունը դες մաղնել։ Դարաս մեծ սիրո ոստիկանություն դիմես հենց հիմա։ Դուք մեջուն եք։ Եկեք բարձացեք մեր տրանսպորտային աշխատանքը, չեք խանգարել։ Եկեք ցանկությունն ապահովենք էլին։ Մենք չենք խանգարում։ Մենք ընդհանրապես մի հատ քաղաքացի փորձել ենք բացասել, այլ ոստիկանությունը դες մաղնել։ Դարաս մեծ սիրո ոստիկանություն դիմես հենց հիմա։ Դուք մեջուն եք։ Ինքը իրավունք ունի ինչ-որ բան արգելել ակցիայի մասնակիցներին, որովհետև ինքը ոստիկան չի, այսքանով ամեն ինչ փակված է։ Ոչ մի քաղաքացի իրավունք ունի մյուս քաղաքացու ինչ-որ բան սահմանափակել։ Եթե ինքը իրավապահ մարմինի ներկայացու չի, վերջ։ Ասա քիքը ծեծում են մարդկանց։ Ձանկեք ոստիկան չի կանգնած դարբեք։ Դուին հանգստացի։ Ո՞վ է սրան։ Ինքը կոպեք փողը դեք է ծեծում։ Կոպեք կավե չեն քուճարում։ Մարդեր ուղարկում են ծեծելու համար։ Վճարում են 100 դրամ, եթե դեմ եք, որ մենք ծեծում ենք։ Վճարում են 100 դրամ։ 100 դրամ, 100 դրամ։ Չեն հանում։ Չեն նրում, սկում են ճիշտ ասած։ Բայց ի՞նչ է եղա։ Իրանց գործն էին անում, իրանք եկել էին, որ այս ակցիան փչացնեին, փորձում էին փչացնեին, բայց չի ստացվելու, որտեղ մենք ժողովուրդ ենք ու միասին ենք։ Իսկ իրանք մի քանի վճարովի մարդ։ Բանի չէ։ Ոնց դավաճան ունեն։ Որոք խաղացել են խաղաց այն։ Տրանսպորտը դա դերաճան իրականում։